Այդ ձեզ պարոն Օհանյան, շնորհակալություն հզրույցի հնարավորությունը ընձեռնելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Օհանյան, Արցախյան երկրորդ ազատամարտը ի ցույց դրեց, որ այսօրվա 21-րդ դարի պատերազմները տարբերվում են նախորդ պատերազմներից, որտեղ մեր հայոց բանակը, հայ զինվորները տարել են փառահեղ հաղթանակներ։ Հարցս ձեզ որպես պաշտպանության նախարարության նախկին նախարար առաջին հերթին, ինչով էր պայմանավորված, որ մենք պատրաստ չէինք 21-րդ դարի պատերազմներին։ Ամեն դեպքում փորձը ցույց տվեց, որ ըստեղության պատրաստ չէինք, թեև մեր զինվորները արել են հնարավորն ու անհնարը, իրենց սխրանքները մինչ օրս շարունակվում են, և կարծում եմ դեռ երկար ենք խոսելու մեր զինվորների սխրանքների մասին, բայց այնուամենայնիվ մենք տեսանք, որ բազմաթողումներ ունենք բանակի հետ կապված, ինչով էր պայմանավորված, ինչու այս տարիներին մենք չկարողացանք լիարժեք 21-րդ դարի բանակ կազմավորել։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե շատ հետաքրքիր հարց է, հարց, որ պարունակում է այս վերջին 30 տարվա հայ ժողովրդի նորօրյա պատմության հիմնական գաղափարների արդյունքի մասին։ Գիտեք, որ հայ ժողովրդի նորօրյա պատմությունը ազատագրական շարժման և արցախյան ազատամարտի շուրջն է ձևավորված, և այս ազատամարտում էլ մենք ցույց տվեցինք, որ այն հիմնական սկզբունքը, որ հայ ժողովրդի ընդհանուր պայքարի հիմքում է դրված, վտանգի պահին մենք միասնական ենք, այս վերջի ուրեմն պատերազմական գործողությունների ընթացքում կարծում եմ, որ այսօրվա իշխանությունների ջանքերի շնորհիվ այն ամբողջությամբ ջախջախվեց, դրանում էլ կայանում է հենց այս վերջին պատերազմում կրած պարտության հիմնական գաղափարը։ Տեսեք, հայկական բանակը իր կազմավորման առաջին իսկ օրվանից ապացուցել է, որ ինքը անընդհատ զարգացող բանակ է։ Մենք 92-94 թվականների պատերազմի ժամանակ ջոկատներից կազմավորեցինք կանոնավոր բանակ, որի հիմքում առաջին հերթին կառավարումն էր և կարգապահության ամրապնդումը, և դրա շնորհիվ է, որ մենք կարողացանք հենց մեզ պարտադրված պատերազմի շրջափակման, երկրաշարժի այդ ծանրագույն, չգիտեմ, ազդեցության պայմաններում կառուցել հայկական բանակ։ Այնուհետև ետ պատերազմյան տարիներին հայկական բանակը ապացուցել է, որ ինքը կարող է զարգանալ, կարող է վերականգնել պատերազմի արդյունքները, կարող է հիմք ստեղծել նաև որակական առաջընթացի համար։ Տեսեք, հայկական բանակի զարգացման հիմքում երեք կարևոր փաստաթղթեր է դրված եղել։ 2008 թվականին մենք բարեփոխումների պլան ենք կազմել, և այդ բարեփոխումների պլանի հիմքում ընկած է եղել նաև պաշտպանական ռազմավարական վերանայումը, որի արդյունքում էլ երկու անգամ 2011-15 թվականների և 2016-20 թվականների համար զինված ուժերի զարգացման և նաև զինված ուժերի սպառազինության և ռազմական տեխնիկայի, ուրեմն, զարգացման պլաններ ենք մենք կազմել, և այդ պլանների հիման վրա կարողացել ենք մեր բանակը առաջ տանել։ Միջև այս պատերազմը տեղի ունեցավ 2016 թվականի ապրիլյան պատերազմը, ինչպես այսօր, այնպես էլ 16 թվականին Ադրբեջանը հանկարծակի մարտական գործողություններ ծավալեց Արցախի ըստեղության հայ ժողովրդի հանդեպ, և այդ պատերազմի վերլուծություններում, ապրիլյան պատերազմի վերլուծություններում մենք մի քանի եզրակացության եկանք։ Եզրակացությունները հետևյալն էին, որ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության զինված ուժերի զարգացման պլանները համապատասխանում են ապրիլյան պատերազմի մարտական գործողությունների բնույթին։ Պաշտպանական ինժեներական սարքավորումները ի վիճակի են հնարավորություն ստեղծել Արցախի Հանրապետության պաշտպանության բանակին ոչ միայն
պաշտպանական, այլ նաև հակահարձակողական գործողություններ իրականացնել։ Սպառազինության և ռազմական տեխնիկայի վիճակը իրականում համապատասխանում է, որ մենք այդ տեխնիկայով կարողանանք մարտնչել։ Եվ ամենակարևորը, որ մարտական ոգին, պատրաստությունը, հրամանատարների և զինվորների ունակությունները համապատասխանում են պատրաստության մակարդակին, անցկացված բոլոր նախկին զորավարժությունները թույլ են տալիս ապացուցելու, որ մենք իրոք մարտական գործողություններին պատրաստ ենք։ Եվ դրա հիման վրա էլ 2016-20 թվականների մեր բոլոր զարգացման պլաններում ճշգրտումներ իրականացվեցին։ Մենք խոսում ենք այսօր վերջին սերնդի պատերազմական գործողությունների մասին, ըստ էության նաև անցնենք հարցի բուն իմաստին, որովհետև զարգացման պլանների մեջ ներառված է եղել, որ մինչև 2020 թվականը, առավելապես 17-18 թվականների մենք ձեռք բերեինք սպառազինության այնպիսի տեսակներ, հատկապես հակաօդային պաշտպանություն, ավիացիոն կոմպոնենտ, հատկապես անօդաչու թռչող սարքեր, որոնք իրենց մեջ պետք է պարունակեին և հետախուզական, և հարվածային անօդաչու թռչող սարքեր, և ռադիոէլեկտրոնային պայքարի միջոցներ, և ամենակարևորը նաև զինվորի համար համապատասխան հանդերձանք, որով ինքը կարող է պաշտպանական մարտական գործողությունների և տարբեր տիպի մարտական գործողությունների ընթացքում ձեռք բերել։ Այս տարիների ընթացքում թե որքանով է այդ ձեռքբերումները համապատասխանում, նաև պատերազմի վրա որոշակի չափով ազդել են, որովհետև այդ ձեռքբերումների որոշ կոմպոնենտներ վերջին տարիներին, ընդ որում պետք է ես ձեզ ասեմ, որ արդեն ես 4 տարի անցել է ուղիղ, մի քիչ էլ ավել, որ ես պաշտպանության նախարար չեմ։ Եվ այդ ձեռքբերումների փոփոխությունները որոշակի չափով ազդել են ընդհանուր առմամբ այն պատրաստականությանը, ես նկատի ունեմ սպառազինության հետ կապված, որ պետք է այդ համաչափությունը և հավասարակշռությունը պահեին հակառակորդի նկատմամբ, բայց հասկանալի է, չէ՞, որ մեր հակառակորդը, ընդ որում այսօր ոչ թե Ադրբեջանն է, այլ հայ ժողովրդի հանդեպ մարտնչում է թուրք-ադրբեջանական տանդեմը, իրենք առավելություն ունեն և քանակական, և սպառազինության, և մարդկային առումով։ Այս մարտական գործողությունների ընթացքում հայ հրամանատարը և հայ զինվորը մարտավարական օղակում, կարելի ասել, իր առջև դրված խնդիրը իրականացրել է, շատ տեղերում նա հասել է հաղթանակի, որովհետև 283 կիլոմետր պաշտպանական հատվածում, Արցախի հատվածում, միայն մոտավորապես 20 կիլոմետր հատվածում է եղել ճեղքվածք և մխրճում հակառակորդի կողմից։ Մնացած բաց թողումները, դրանք կազմակերպչական, կառավարչական բնույթի էին, որը վերաբերում է ռազմաքաղաքական ղեկավարությանը բոլոր օղակներում, ռազմավարական, օպերատիվ մարտավարական օղակներում, այսինքն մենք պետք է կարողանայինք ճիշտ օգտագործել պետության, գերագույն հրամանատարի, ազգային ժողովի, կառավարության, անվտանգության խորհրդի բոլոր հնարավորությունները, ընդ որում և Հայաստանի, և Արցախի Հանրապետության, և նաև կարծում եմ որոշակի բաց կար Հայաստան, Արցախ պաշտպանության բանակ այդ հրամանատարական ուղահայացի մեջ։ Սրանում է կայանում այն բոլոր բաց թողումները, որոնք որ ազդել են այս մարտական գործողությունների վրա, ընդ որում պետք է ասեմ, որ մարտական գործողությունները նաև կարող են շարունակվել, պարզապես ճիշտ վերախմբավորում պետք է կազմակերպվեր և ուժերի ճիշտ դասավորվածության արդյունքում։ Մենք այսօր, ես նորից եմ ուզում նշել, զգալի պաշտպանական բնագից, հենց այնպես առանց որևից է մի փամփուշտի, մեկ կրակոցի, մենք հանձնեցինք հակառակորդին։
Իդե Պարոնոհանյան, դուք շատ ճիշտ նշեցիք, ձեր խոսքը նաև մեջբերում են շատ զինվորներ, սպաներ, որ մենք կարող ենք շարունակել պատերազմը, եթե ճիշտ կազմակերպչական աշխատանքներ ընթանային։ Մասնավորապես Շուշիի հետ կապված շարունակվում են հակասական խոսակցությունները, երեկ էլ ռուս վելուծաբան Սերգեյ Կուրհինյանը իր հարցազրույցներից մեկում նշել էր, որ Շուշին չի ընկել, Շուշին հանձնել են, ավելին բացել էր որոշակի փակագծեր, որ Շուշիի պաշտպաններին սպառնացել են, որպեսի Քեն Բերթա քաղաքը, հակառակ դեպքում Իսկանդերը կհարվածի նրանց, եւ երբ պաշտպանները լքել են, ստիպված նահանջել են, հեռացել են, հաջորդ վարկյանին հայտարարել են, որ Շուշին այլևս գրաված է։ Դուք եղել եք Շուշիի պաշտպանության այսպես հրամանատարական խմբում, թեև ինքներդ որպես կամավոր եք մասնակցել այդ գործողություններին, այնուամենայնիվ ձեր լուման շատ մեծ է եղել, այդ մասին խոսել են նաև հենց պատերազմի ժամանակահատվածում Արցախի եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ներկայացուցիչները։ Այնուամենայնիվ կխնդրեի Շուշիի հետ կապված այդ փակագծեր մի փոքր բացեք։ Մենք կարող էինք Շուշին իրականում հետ գրավել, եւ առհասարակ ինչպես ստացվեց հակառակորդի մոտ, որ Շուշին այդքան հեշտությամբ կարողացավ իրենով անել։ Շուշիի մարտական գործողությունները պետք է դիտարկել ընդհանուր պաշտպանողական օպերացիայի որոշակի հատվածների հետ, որովհետև Շուշի հենց այնպես միանգամից չեն հասել ադրբեջանցիները, այդ ճանապարհին տարբեր հատվածներում Հորադիս, Հադրուտ, Ջաբրայիլ, Կարմիր շուկա, Քարինտակ, այդ հատվածներում արտական գործողություններ են ընթացել, եւ հիմնական պատճառը, որ հակառակորդը կարողացել է հասնել Շուշի, դա այն է, որ նշված ուղությամբ ճիշտ ղեկավարման միջոցներ չեն ձեռնարկվել, այսինքն պետք է ստեղծվեր առաջնային ղեկավարման կետ իր բոլոր հնարավորություններով, հակառակորդին հետախուզելու, նրան խոցելու, հակաօթային պաշտպանությունն իրականացնելու եւ նաեւ ճիշտ խմբավորումներ ձևավորելու առումով։ Այդ չի արվել, ես բազմիցս կրկնել եմ, որ անպայման անհրաժեշտ է, որ դա իրականացվի, եւ պատճառն այդ էր, որ հակառակորդը կարողացավ շրջանցելով այդ լեռնաանտառային պայմաններով հասնել միջև Շուշի։ Իրականում ես եղել եմ Շուշիում, ես այնտեղ հրամանատար չեմ, ասենք գիտակից մարդը կարող է, չէ, հասկանալ, որ ոչ պաշտոնատար անձը, որովից է ոչ զինվորական, ոչ նաև գործադիրում, որովից է պաշտոն չունի, չի կարող ստանձնել որևից է մի ղեկավարում։ Կամավոր սկզբունքով փորձել եմ այնտեղ աշխարազորի ձևավորման աջակցել, եւ իրականում այն հրամանատարական կետը, որը ձևավորված էր Շուշիում, գտնում էր ռմբակոծության տակ սկզբից հակառակորդի կողմից, այնուհետև երբ պաշտպանության բանակի հրամանատարը որոշեց հրամանատարական կետը հանել, այն նաեւ գտնվել է ռմբակոծության տակ հայկական կողմից, այսինքն հակագրոհային, հակահարվածային գործողությունների շրջանակներում։ Այնուհետև թե ոնց ընկավ, ինչպես դա հայտարարվեց, ինչ պայմաններում, ես խորությամբ տեղյակ չեմ, որովհետև ինքս նոյեմբերի 5-ի լույս 6-ի առավոտյան եմ այնտեղից դուրս եկել, եւ դրանից հետո Շուշիի գործողությունների հետ կապ չեմ ունեցել։ Այդ ձեր դուրս գալու ընթացքում, պարոն Օհանյան, նման սպառնալիքներ հնչել են, լսել եք ամեն դեպքում, գուցե հենց ձեզ ուղված չէ առհասարակ, որ թողնեն Շուշին, հակառակ դեպքում Իսկանդերը կհարվածի, կամ առհասարակ այդպիսի խոսակցություններ չեն եղել, եւ Իսկանդերի մասին հարվածների այդ արդյունքների մասին ես լսել եմ այնպես, ինչպես հանրությունն է լսել։ Պարոն Օհանյան, կարելի է ասել, որ մենք կամա թե ակամա պարարտող ենք նախապատրաստել հակառակորդի համար հեշտությամբ Շուշին գրավելու։ Գիտեք, այս գործողությունները եւ գործողությունների ընթացքում այսպես տարվող միջոցառումները անհավատալի, այսպեսի մի բանի հետք է թողում իմ վրա, կարծես թե բեմականացված գործողություններ լինեին, եւ ես այնտեղ լինելով անընդհատ փորձելով խորհրդատվություն տալ ղեկավարությանը, Արցախի Հանրապետության ղեկավարությանը, եւ նաեւ արդյունքում լսելով, ասենք, հակառակորդի
հարձակողական գործողությունների դրա ընթացքի առաջխաղացման կարծես թե անհավատալի մի տեսարանի տպավորություն է իմ մեջ թողել, այսինքն մի առեղծված է, որ դերևս հետագայում կարծում եմ քննիչ հանձնաժողովի կամ այլ վերլուծությունների արդյունքում մենք պետք է կարողանանք պարզաբանել միջևը։ Պարոն Օհանյան, ամփոփելով Շուշիի թեման, տեսեք, ասացին, որ եթե համաձայնագիր այդ տխրի արչակ համաձայնագիրը չստորագրվեր, կընկներ նաև Ստեփանակերտը և մեր բազմահազար զինվորականներ, կընկնեին շրջափակման մեջ, իրականությունը այդպիսինն էր, թե չափազանցված էր։ Ես կարծում եմ, որ ցանկացած պարագայում Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակը և նրա համագործակցության շրջանակներում Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պարտավոր էին վերախմբավորում իրականացնել և պաշտպանությունը կազմակերպել յուրաքանչյուր բնագծի, ընդ որում Շուշիի և նաև ընդ որում Ստեփանակերտի։ Պարոն Օհանյան, Արցախյան երկրորդ պատերազմի ստեղծված արդյունքների վրա որքանով իրենց ազդեցությունը թողեցին այս 2.5 տարիների ընթացքում գեներալիզետին, զինվորականներին, սպաներին արժե զրկելու այս գործընթացը։ Դուք ինքները ձեր մաշկի վրա եք զգացել այդ արժե զրկման գործընթացը։ Ոչ միայն երկրորդ պատերազմի ընթացքում, այլ նաև նախապատերազմական ժամանակահատվածում այսօրվա իշխանությունները ջանքեր չխնայեցին մեր նորօրյա պատերազմի այսպես հաղթանակած հրամանատարների արժանապատվությունը արժե զրկեին և ոչ միայն գեներալների հրամանատարների, այլ նաև 30 տարվա արժեքները փորձվեց ոտնահարվել, ընդ որում և բանակի, և հայոց եկեղեցու, և կրթության, և մշակույթի, և ընդհանուր առմամբ կառավարման համակարգի իշխանության բոլոր թևերի, որոնք որ այս 30 տարիների ընթացքում ձևավորել էին, իսկ կոնկրետ քայլերը կայանում էին նաև նրանում բանակի վերաբերող մասով, այդ դատավարությունները, մարտի 1-ի դատավարությունը, հա, Ռոբերտ Քոչարյանի, գեներալ Խաչատուրովի, իմ, Արմեն Գևորգյանի նկատմամբ դատավարությունները և կեղծ այսպես օրակարգ ձևավորելը։ Գումարած դրան գեներալների նկատմամբ հետապնդումները, նույն Մանվել Գրիգորյանի նկատմամբ այդ կեղծ դատավարությունը, նույն տարբեր գեներալների արժանիքների ոտնահարումը, բանակի կարելի է ասել այդպես շատ ցածր օղակի որոշ թերությունների բարձրաձայնելը, չէ՞, այսօրվա օրինակ իշխանության ղեկին կանգնած մարդիկ անընդհատ կպնում են բանակի, չգիտեմ, ներքնաշորերին եւ այլն, այսինքն իջեցնելով իրենց ռազմավարական օղակը մարտավարական օղակի, եւ ամենակարևորը, որ այս վերջի տարիներին շատ մեծ և արագ փոփոխություններ են իրականացվել ղեկավարման համակարգում։ Տեսեք, 4 տարիների ընթացքում 3 պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետեր, պաշտպանության բանակի հրամանատար և իջեցվել է կառավարման այսպես ունակությունների մակարդակը։ Ես չեմ ասում, որ այսօրվա գեներալները, հրամանատարները, ասենք, գրագետ չեն, բայց այսօրվա գեներալները և նաև հրամանատարների մեծ մասը առաջի Արցախյան պատերազմին այդպիսի մակարդակի այսպես պատասխանատվություն չի կրել և նրանք պետք է տեսնեին ամբողջ այդ մարտավարական թատերաբեմը, ամբողջ այդ թատերաբեմը, որի շրջանակներում իրեն գործողություններ են ծավալում։ Այս ամենը ազդել է, իհարկե, նաև բանակի ունակությունների վրա ազդել է որոշակի կառուցվածքային փոփոխությունները և մարտական կառույցների և նրանց զորահավաքային ունակությունների վրա։ Այս ամենը չէր կարող, ասենք, բացասական կերպով չանդրադառնալ նաև ռազմաքաղաքական և օպերատիվ օղակների ունակությունների վրա։ Պարոն Օհանյան, որպես Պաշտպանության նախարարության նախկին նախարար, որպես գեներալ գնդապետ, կառանձնացնեք 3 կարևոր առաջնահարթություններ, որոնք այսօր անհրաժեշտ են բանակի համար։
Ну, առաջին ամենակարևոր առանձնահատկությունը բանակի դա վերանայելն է զինված ուժերի զարգացման եւ սպառազինության եւ ռազմական տեխնիկայի զարգացման պլանները եւ դրա հիման վրա ճիշտ ուղու վրա դնելն է բանակի համալրման գործընթացը այս մեր Հայկական բանակը միշտ խառը համալրման սկզբունքով է ձևավորվել եւ պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն եւ նաեւ պրոֆեսիոնալ մակարդակի անընդհատ աճ։ Ի վերջո մենք նաեւ խառը համալրման սկզբունքի հետ զուգահեռ անընդհատ ձգտել ենք հասնել պրոֆեսիոնալ բանակի մակարդակի, պետք է ասեմ, որ նաեւ մեծ ծախսեր է իր մեջ պարունակում։ Սա առաջինն է, երկրորդ ամենակարևոր ուղղությունը դա ուրեմն սպառազինության եւ ռազմական տեխնիկայի այսպես պաշարների վերականգնումն է, ընդ որում ժամանակակից պահանջների համաձայն, այն ուղղված պետք է լինի շարունակական աշխատանքը մեր օդուժի, անօթաչու թռչող սարքերի, հակաօդային պաշտպանության, ռադիոէլեկտրոնային պայքարի, հատկապես կառավարման օղակում հետախուզության կապի հնարավորությունների վերականգնման ուղղությամբ։ Ասել թե այդ ուղղությամբ ոչինչ չի արվել, եթե մենք ուսումնասիրենք սպառազինության եւ ռազմական տեխնիկայի զարգացման պլանները, կտեսնենք, որ այդ ամենը ներառված է։ Պարզապես այսօր մի փոքր պետք է վերանայել։ Եվ երրորդ ամենակարևոր ուղղվածությունը, տեսեք, մենք ունեցել ենք պաշտպանական հզոր կոնֆիգուրացիա, եւ այդ հզոր կոնֆիգուրացիայի միայն մոտավորապես միջև 100 կիլոմետրն է մնացել մեր ձեռքի, մնացածը տվել ենք մենք հակառակորդին, հենց այնպես, առանց որևիցե մի կրակոցի, ընդ որում մեծամասնությունը Արցախի հատվածում։ Դա նշանակում է, որ ուսումնասիրելով միջազգային փորձը, ընդ որում եւ նաեւ նախկին փորձը եւ այսօրվա այդպես լավ հզոր պաշտպանված երկրների, հատկապես օրինակ Իսրայել, Շվեյցարիա, դրանց փորձը պետք է այդ նոր որակի, նոր պահանջների համաձայն մենք իրականացնել մեր տարածքի օպերատիվ կահավորվածության բոլոր խնդիրները, սկսած առաջի գծի խրամատներից, վերջացրած նաև բոլոր ենթակառույցների եւ նաև քաղաքացիական պաշտպանության խնդիրներով։ Այս ամենը, եթե չզուգորդվի նաև զինված ուժերի պատրաստության հետ, այսինքն ուսումնական պրոցես, բարոյահոգեբանական մակարդակ, բարձր մակարդակի զորավարժություններ, որոնք կարող են նախապատրաստել մեր անձնակազմը, ասենք, ապագա, այսպես, մեր անվտանգային խնդիրներն իրականացնելու համար։ Թուրքիան Ադրբեջանի հետ համատեղ լայնամասշտաբ զորավարժություններ են սկսում Կարսում, սա ինչ վտանգներ է իր մեջ պարունակում եւ ինչ է ուզում ցույց տալ սրանով Թուրքիան, ինչու ընտրվեց հենց Կարսը եւ առհասարակ ներկա սպառազինությունով, ներկա ռեսուրսներով որքանով է Հայաստանի Հանրապետության բանակը պատրաստ նոր մարտահրավերներին։ Շատ կարևոր հարց է։ Ընդհանուր առմամբ ցանկացած զորավարժություն ունի մի քանի նպատակներ։ Առաջին նպատակը դա ուրեմն հրամանատարների եւ նրանց շտաբերի ունակությունների բարձրացումն է, նրանց գործնական եւ տեսական գիտելիքների բարձրացումն է, ժամանակակից համազորային օպերացիաներ մշակելու եւ նաեւ դաշտային վարժվածության և փոխգործակցության հնարավորությունների կատարելագործումն է։ Այս պարագայում հստակ է, որ նաև դա հնարավորություն է տալիս թուրք, ադրբեջանական ռազմական համագործակցության հնարավորությունների ընդլայնումը։ Ինչու եմ ասում ընդլայնումը, որովհետև նաև նա ոչ միայն իրենց ներքին աուդիտորիայի համար են, ներքին հնարավորությունների ընդլայնման համար են, այլ նաև արտաքին, որովհետև դա այն գործողությունների շարունակականության ապահովում է, ինչը իրենք իրականացրեցին, սկսած անցած տարվա ամառային զորավարժություններ եւ այնուհետև նաև սեպտեմբերյան պատերազմ, սեպտեմբերյան պատերազմից հետո կնքված, ստորագրված հայտարարություններ, փաստաթղթեր,
Եվ դրա վրա հոգեբանական ազդեցության ընդլայնումն է, այսինքն թուրքերը եւ ադրբեջանցիները շարունակելու են իրենց գործողություններով հոգեբանական, այսպես ճնշում գործադրել Հայաստանի վրա։ Այս պարագայում, եթե ընտրված է Կարսի ուղղությունը, այն որոշակի չափով նաեւ մոտ է մեր հյուսիսային հարևանին, ես նկատի ունեմ Վրաստանի, հա, եւ պլյուս դրան այն որոշակի նաեւ ազդակներ են Ռուսաստանի Դաշնության, մեր ռազմավարական գործընկերոջը, որ մենք միասին ենք, նրանց հետ է նաև ամբողջ, չգիտեմ, իսլամական աշխարը, և նրանց հիմնական խնդիրը նաև հունվարի 11-ի ստորագրված փաստաթղթից հետո այն մեծ ճանապարհի բացելն է, որը որ Նախիջևանով, մեր Մեղրիի հատվածով պետք է դուրս գա Ադրբեջանի միջոցով, Կասպիստով եւ Միջինասիա, այսինքն մեծ Թուրանի գաղափարն է։ Այդ պարագայում մեր համար անչափ կարևոր է հայկական բանակի ինքնակազմակերպումը, արագ ինքնակազմակերպումը, եւ երկրորդը անչափ կարևոր է Հայաստանի Հանրապետության եւ նրա ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության միասնական, ուրեմն, պլանների ճշտումը։ Գիտեք, որ մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, թեկուզ մեր շատ-շատ, ասենք, գործընկերների, համերկրացիների մոտ մտավախություն կա, որ ՀԱՊԿ-ի ոչ բոլոր անդամները կարող են Հայաստանին աջակցել, բայց այնուամենայնիվ միջազգային համագործակցության շրջանակներում մեր հնարավորությունները ընդլայնելու համար այդ համագործակցությունը պետք է շարունակել, եւ հատկապես նաեւ ՀԱՊԿ-ի տարածաշրջանային խմբավորման համար։ ՀԱՊԿ-ի տարածաշրջանային խմբավորումը դա նաեւ մեր ռազմավարական գործընկերոջ հետ միացյալ զորախմբի առկայությունն է, 102-րդ ռազմական բազայի Գյումրիում տեղադրված, այսպես տեսքով։ Դրա համար մենք պետք է արագ ճշտենք միասնական մեր բոլոր պլանները եւ մեր օպերատիվ մարտական պատրաստության շրջանակներում բարձրացնենք համատեղ մեր պաշտպանական կարողությունները։ Գտնում եմ, որ այս պարագայում մի քիչ մտա հոգվելու այնքան էլ տեղ չպետք է մենք ունենանք, որովհետեւ Ռուսաստանի Դաշնությունը կա, բայց գիտեք, միջազգային աշխարհակահաղակական զարգացումները եւ նաեւ տարածաշրջանային զարգացումները մեզ պետք է միշտ սթափ վիճակում պահեն։ Այսօր Հայաստանի Հանրապետության շուրջը ձևավորված անվտանգային միջավայրը, այն սպառնալիքները, որոնք որ կան, եւ նաեւ հատկապես տարածաշրջանում Թուրքիայի դերակատարության ընդլայնումը պետք է մեզ ստիպի, որ մենք միշտ պատրաստ լինենք Ռուսաստանի Դաշնության հետ համատեղ գործողությունների։ Եթե պատրաստության մակարդակը ապահովի, մենք խաղաղության վիճակը կարող ենք պահպանել, եթե չապահովի, ապա այն կարող է նաև վերածվել ավելի մեծ բախման։ Պարոն Օհանյան, սկսվում են ձմեռային զորակոչը եւ նորակոչիկների ծնողների մոտ կան որոշակի մտահոգություններ իրենց զինվորների անվտանգության, առհասարակ բանակում, կազմակերպչական հարցերի հետ կապված։ Այդուք հեռվից հայացք նետելով դեպի բանակ, որքանով են իրատեսական այդ մտահոգությունները։ Այդ մտահոգությունները առաջին հերթին պետք է կարող են վերաբերվել Արցախի պաշտպանության բանակին եւ այն կամավորական շարժմանը, որ ասենք մշտապես աջակից է եղել Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի համալրման համար։ Եթե այսօր գոյություն ունի պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն, ես գտնում եմ, որ բոլոր հայորդիները առանց մտավախության պետք է գնան Հայաստանի Հանրապետության զինված ուժերում իրենց պարտքը տան, իսկ զինված ուժերի ղեկավարության եւ պետության ղեկավարության գերխնդիրն է նրանց ծառայության համապատասխան պայմանների անվտանգության ապահովումը։ Մենք որոշ էլ հասկանում ենք, որ զինվորական ծառայությունը առանձնահատուկ ծառայություն է եւ նրա առանձնահատկությունը կայանում է այն դժվարություններով, այն զրկանքներով, որոնք որ զինվորական ծառայության մեջ կան։ Աշխարհի ոչ մի
բանակում զինվորական ծառայությունը հենց այնպես չի ընթանում աշխարհի բոլոր բանակներում զինվորականները բոլորը առօրյա կյանքում զոր ու գիշեր պատրաստվում են զբաղում են ուսումնական պրոցեսով մարտական հերթապահության ժամանակ այսպես դժվարություններ զրկանքներ են կրում բանակը տղամարդկանց տեղ է իսկ մենք մեր խնդիրը այսօր հայ ժողովրդի խնդիրը իրոք համարձակ եւ կամային բարձր հատկանիշներով սերունդ պատրաստելն է որի մասը այսօրվա 18-20 տարեկան մեր որդիները պետք է լինեն։ Իդեպ 18-20 տարեկան մեր զինվորների հետ կապված պարոն Օհանյան այս պատերազմի ընթացքում պատերազմին մասնակցած շատ կամավորականներ, աշխարհազորայիններ ասում էին, որ 18-20 տարեկան տղաները ավելի ուժեղ էին, ավելի պատրաստ էին սխրանքների, քան աշխարհազորայինները եւ կամավորները։ Գիտեք, եւ ուժի տեսանկյունից եւ գաղափարի եւ նաեւ ինչու՞ չէ նաեւ կրթության ժամանակակից տեխնոլոգիաների տիրապետման տեսանկյունից որդիների պայքարը հայրերի դեմ այդ սկզբունքից ելնելով որդիները միշտ էլ հաղթում են եւ առաջին մարտական գործողությունների ժամանակ առաջին պատերազմում ես նկատել եմ 92-94 մեծ է եղել հենց երիտասարդների դերը ինչու՞ չէ 18-20 միջև 25 տարեկաններն են ամենամեծ դերակատարությունը իրականացրել։ Այս պատերազմի ժամանակ էլ 18-20 տարեկան մեր ժամկետային զինծառայողները ուղղակի հերոսության դրվագներ են ցույց տվել, ընդ որում ասեմ, որ մեր զինված ուժերի համալրման զորահամալրման սկզբունքը զորավարական ռեսուրսներով համալրելն է, այն տեղերում, որտեղ որ զորավարական ռեսուրսը ուղղակի համալրել են գործող ստորաբաժանումները, հա, ելնելով զորահավաքային ռեսուրսի փորձի, կյանքի փորձի եւ անցած ճանապարհի, եւ նաեւ այսօրվա երիտասարդ հրամանատարների եւ երիտասարդ զինվորների պատրաստության ձուլվածքով է մեր հաղթանակները պայմանավորված։ Այնտեղ, որտեղ որ նրանք միասին են մարտնչել, այնտեղ նրան հաղթել են, նույնիսկ այնտեղ եթե ստորաբաժանները պետք է հետ նահանջեին կամ ինչ-որ փախուստի տրամադրություն է եղել, այնտեղ մեկը մյուսից, հայրերը որդիներից, որդիները հայրերից ամաչելով հետ քայլ չեն արել, մարտնչել են միջև վերջ։ Այնպես որ 18-20 տարեկան մեր երիտասարդների, մեր որդիների դերակատարությունը բոլոր պատերազմներում եւ նաեւ ապագա պատերազմներում երիտասարդությունը միշտ էլ հաղթողի դերում է լինելու։ Պարոն Օհանյան, եւ ամփոփենք մեր զրույցը հունվարի 20-ով, մոտենում է բանակի կազմավորման 29-րդ տարելիցը։ Անշուշտ այս տարելիցը տարբերվելու է նախորդներից, որովհետեւ ունենք հազարավոր զոհեր, հազարավոր վիրավորներ, դեռևս անհայտ կորածների եւ գերիների խնդիրն է անորոշ։ Օգտվելով առիթից, նախ ցանկանում եմ շնորհավորել ձեզ հունվարի 28-ի կապակցությամբ, դուք մեր բանակի կազմավորման ակունքներում եք եղել, ձեզ մաղթում եմ քաջ առողջություն եւ տոկունություն, նաեւ կխնդրեի ձեր խոսքը ուղղված մեր սպաներին, զինվորականներին, ում շնորհիվ մենք այսօր կարողանում ենք այսպես հանգիստ նստել եւ զրուցել։ Նախ ես գլուխ եմ խոնարհում սկսած առաջի արցախյան պատերազմից մինչև այսօր բոլոր այն հայորդիների հիշատակի առջև, ովքեր որ իրենց կյանքն են տվել, ովքեր որ մարտնչել են մինչև վերջ եւ հերոսացել են եւ բարձր են պահել հայ ժողովրդի արժանապատվությունը, գլուխ եմ խոնարհում բոլոր անհետ կորածների եւ ցանկանում եմ, որպեսզի նրանց ճակատագիրը հայտնի դառնա, բոլոր ռազմագերիները հետ վերադառնան, բոլոր վիրավորներին ապաքինում եմ ես պահանջում շտաբ, որպեսզի նրանք թեկուս ֆիզիկական որոշակի նաև պրոբլեմներով, բայց այնուամենայնիվ կյանքի մեջ մտնեն եւ կարողանան իրենց դրսեւորել մեր գործունեության տարբեր ոլորտներում, գիտեք, հաշմանդամները կարող են հաշմված լինելով ֆիզիկապես իրենց մարմնի տարբեր հատվածներով, բայց եթե նրանք հաշմված լինեն հոգեպես, շատ դժվար է ասենք հաղթահարել մեր այսօրվա առօրյա պրոբլեմները,
ես բոլորին ցանկանում եմ, որպեսզի դրանք հոգեպես ամուր լինեն, բանակի հրամանատարությանը, ողջ անձնակազմին ես շնորհավորում եմ բանակի տոնի կապակցությամբ, կարծում եմ, որ բանակի ղեկավարությունը թեկուզ համեստ պայմաններում, բայց այնուամենայնիվ պետք է ինքը ընտրի այս տոնի տոնակատարության ձևաչափը եւ այնուամենայնիվ ծնունդն է բանակի եւ այն պետք է ինչ որ ձևաչափով նշել եւ ուզում եմ նաեւ ասել հետեւյալը որ չափազանց դժվար ժամանակներ ենք մենք ապրում եւ ռազմաքաղաքական իրադրությունն է շատ բարդ տարածաշրջանում Հայաստանի եւ Արցախի շուրջը եւ ընդհանուր առմամբ աշխարհաքաղաքական իրադարձություններն են այսպես միշտ շոշափում մեր տարածաշրջանը եւ մեզ զգում պահում այս ողբերգական պարտությունից հետո մեկ օղակ կա, որի շուրջը կարելի է համախմբվել եւ առաջ ընթանալ, այդ օղակը ամենակազմակերպված օղակն է, դա հայկական բանակն է եւ որը որ հնարավորություն ունի ամենաարագը վերականգնվել, ինքնակազմակերպվել եւ ամենաարագը նորից իր զարգացումը ապահովել։ Համախմբվենք ամբողջ հայ ժողովրդով, համախմբվենք մեր բանակի շուրջը, որպեսզի կարողանանք հոգեբանական այս դժվար իրավիճակից դուրս գալ։ Ի վերջո մեր ամբողջ պատմության ընթացքում մեզ հարվածել են, բայց մենք գոտեպնդված ենք դուրս եկել եւ միշտ նայել դեպի առաջ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Օհանյան, այսչափ կարևոր եւ բովանդակալի զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։